Կալանավոր Ավանեսյան դեպի ելքը։ Ես անպայման քեզ կօգնեմ, վստահ ինձ։ Մոտքի, դատարանն է գալիս։ Դավիթ, չեմ հասկանում, ինչի՞ չես ուզում ինձ հիմա օգնել։ Ուզում եմ, Մարիամ, իհարկե ուզում եմ։ Ես հիմա պատրաստ եմ ամեն ինչ մի կողմ դնեմ ու քեզ օգնեմ, բայց չեմ ուզում, որ սխալվես, չեմ ուզում օգնելու փոխարեն հանկարծ քեզ վնասեմ։ Ես խնդրում եմ քեզ, ես շատ լավ մտածել եմ ու որոշել եմ, ես պետք է գնամ ու հիմա մենակ քեզ ունեմ ու մենակ դու կարող ես ինձ օգնել։ Դավիթ, խնդրում եմ։ Մարիամ Ավանեսյանը մեղադրվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով, այն է սպանություն առանձին դաժանությամբ Դավիթ Գրիգորյանի սպանելու մեջ, նիստը հայտարարում եմ բացված։
Արմանեն կուշանում են։ Արմանը մենակ ա գալու, Մարիամը չկարողացավ գալ։ Բայց ուշանում ա։ Հիմա կհասնի։ Մարիամ, Մարիամ, ես ինչու ես վերկացել, իկի չեր բարգիր։ Բարգաց ավելի վատ եմ։ Վատ ես։ Դե ինձ չլսեցիք էլի, բժիշկ պիտի կանչել և վերջ։ Մամջդ միան հանգստացի, առաջին անգամը չի, մի քանի օր առաջ էլ էր այսպես, մի քիչ կքայլեմ ու կանցնի։ Այդ օր հագուստս ուզում եմ փոխել, հագնվելու զգացի, որ լավ չեմ։ Լավ չես։ Դա ինչ անեք, Մարիամ։ Արմանն էլ իմ պատճառով ուշացավ, չէ։ Չէ, Արման ասաց շուտ կգա, կշնորհավորի ու ետ կգա։ Մարիամ, մամ, ամեն ինչ նորմալ է, գնամ մի քիչ պարկեմ, օդը չի հերիքում, շոկ է։ Մարիամ, գնա պարկի, գնա պարկի ցավը տանեմ, գնա, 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 ես հիմա մի սարը բան կբերեմ, պարկի, դու պարկի։ Տունը վաճառվեց, փողը կփոխանցեն։ Լավ, հետևի, որ ընկերության աշխատողների ամբողջ աշխատավարձը փակվեն։ Ես չեմ ուզում, որ որևէ մեկն իմանա, որ ես սնանկացած եմ։ Լավ, գնա դրանց դիմավորի։ Լավ։ Սպասում ա ձեզ։ Հասա, մամ ջան։ Լավ, Արման ջան, լավ։ Աշտապոգնություն եմ զանում։
Նստեք։ Մեր պայմանավորվածությունը ուժի մեջ, հա՞։ Իմ խոսքը չի փոխվում։ Թղթերը։ Ամեն ինչ արված է ըստ պայմանավորվածության։ Չի պատասխանում։ Չէ, Ստեփ ջան, ասեց հասնում եմ, չեմ հասկանում։ Մարիամին զանգել ես։ Մարիամն էլ չի պատասխանում։ Լիդա։ Հա, Լիլիա։ Մարիամին եք բերել հիվանդանոց։ Երբ Արմանը ձեր հետ է, ես էլ զանգում եմ։ Չէ, մենք էլ չենք կարողանում զանգել Արմանին։ Մարիամին հիմա ներս են տարել, ասում են, ինչ որ խնդիր կա։ Երեխա ցավից գալարվում էր։ Հա, ես հենց հիմա կգամ, միայն խնդրում եմ, հեռախոսին ուշադիր եղի, որ զանգեմ բացատրես։ Լավ, Լիլիա։ Ինչ է եղել։ Արման։ Ալո։ Ներեցեք, ում հետ եմ խոսում։ Ձեր տղան հիվանդանոցում է։ Եղավ, եղավ, ապրես, կզանգեմ, լավ, հիմա չեմ կարա։ Շոկա չէ։ Հիոտ խմի։ Մարիամ, ասում եմ չգնանք գյուղ։ Լուրջ։ Լուրջ։ Այստեղ շուկ ենտեղ ավելի հովա, հետո մամատ քեզ կխնամի։ Ավելին ասում, ես էլ կմնամ քո հետ մի քանի օր, հետո քեզ կթողնեմ, ես հետ կգամ։ Ինչ։ Չէ, ոչ մի բան։ Կարո՞ղ չես ուզում։ Չէ, շատ եմ ուզում, ուղղակի զարմանում եմ, որ դու էլ ես ուզում մնալ։ Չեմ տեսել դեմքը ով ակրակել, մեկավ հավասարվեց մեքենային ապակին իջացրեցող կրակեց։ Չէ, համար չկար ավտոյի վրա, ազի մեքենան պայացի, որ շուրջ չկար։ Մարիամին պտի հեռու տեղ տանեմ մի տեղ, մինչև պարզվես ամեն ինչը։ Չէ, ասում եմ չեմ տեսել դեմքը, չէ։ Գնացինք։ Դու դրա համար էիր ուզում ինձ գյուղ տանել, քո վրա կրակել են, Արման ինչ ա կատարվում, ինձ չխափես, խնդրում եմ։ Արմանին են ծեցել։ Ինձ կրերեք։ Ես հիմա կգամ։
բան է, ինչի՞։ Նորմալ է։ Դե ուրեմն կհանդիպենք։ Կհանդիպենք։ Կոտրվածքներ ունի, հեմատոմաներ։ Բժիշկ, ինձ պետք է մենակ մի բան իմանալ, որ տղես կապրի։ Մենք ամեն բան անում ենք։ Այդ քիչ է, բժիշկ, այդ քիչ է։ Դեռ փորձում ենք արյունահոսությունը կանգնեցնել։ Հասկացեք, վիճակը շատ լուրջ է, բայց դուք հանգստություն պահպանեք։ Մենք ամեն բան անում ենք, ամեն բան։ Դու ամենից ծանրութ հետև էիր արել ու երկար մտածել էիր անելուց առաջ։ Մտածելու բան չկա, Գոր, այս ամեն ինչի սկիզբն է, ու ես Արտակի գերեզմանին խոսք եմ տվել, որ ոչ մեկ չի մարսել իր մահը ու Ռոբի կուրությունը։ Բա հիմա ինչ ես սենց, խոսա դա, ես ու տեսնում եմ, որ վատես։ Մարիամը, ես ամեն ինչ անում եմ, որ իր մասին չմտածեմ ու անտարբեր մնամ այն ամեն ինչի հանդեպ, ինչ իրեն է կապում։ Նույնիսկ են երեխեն, որ ոչ մի բանում մեղավոր չի, բայց ես չեմ կարողանում խիղճս թաղեմ։ Արտակի կորուստը երբեմն խլացնում է այդ խղճիս ձայն ու չգիտեմ, որ ձենն ավելի ուժեղ։ Դե լավ եղած նեղաց է, լավ թե վատ, բայց արածների համար փոշմանելը։ Գիտեմ, Մարիամն ու երեխեն… Կապրի, չէ։ Կապրի, կապրի։ Հա, ես ուզում եմ, որ ինքը ապրի, հիմա իրա մեռնելու ժամանակը չի, ինքը շատ բան պիտի տեսնի մինչև մեռնելը։ Լանդրիտ, Իդեպ ասեմ, որ ձեր աղջկա կյանքին վտանգ չի սպառնում այլևս։ Փառք Աստծո։ Մարիամը երեխան է ծնվել գյուղի հիվանդանոցում։ Ինչ ասես, բժիշկա, ասա մի թաքցրու, ես վերջերս սովորել եմ ամենավատ բանը լսել։ Որոշ ժամանակ անց
Մի անգամ էլ են վիրահատելու։ Ամեն ինչ ավելի բարդ է, որովհետև Արմանը Արյան հիվանդություն ունի։ Բայց ինչ են ասում, կոնկրետ ասա։ Սկզբնական շրջանում հնարավոր է, որ ձեռքը ոտը չկարողանա շարժել, խոսել չկարողանա, բայց դա ժամանակավոր բան է կանցնի։ Ժամանակավոր։ Դու ինձ… Չեմ խաբում։ Ես վերջի շրջանում ես ինձ միայն հիվանդանոցներում եմ հիշում։ Կամ Ինգայի կողքն եմ կանգնած, կամ Արմանի ու աղոթում։ Աղոթում, որ երեխաներս ողջ մնան։ Առաջ, եթե երեխաներից որևէ մեկը հիվանդանոցում էր, ես ինձ կորցնում էի։ Առաջ, եթե ինձ ասեին, որ երեխան ոտք ու ձեռք չի ունենա, ես երևի կխելա գարվեի։ Իսկ հիմա ես համաձայն եմ, որ ոտք ձեռք չունենան, մենակ ողջ լինեն։ Ողջ, հասել եմ դրան։ Կարևորը, որ նրանք ողջ են, ու մենք ամեն ինչ կանենք, որ նրանք առողջանան, Ինգան էլ, Արմանն էլ։ Մարիամը, ինձ Լիդան էր զանգահարել, ասեց, որ Մարիամին հիվանդանոց են տարել։ Ոնց էի մոռացել։ Արի դուրս գանք։ Ես ոնց էի մոռացել, հա, երևի արդեն ունեցել ա երեխային։ Արի դուրս գանք, Արմանին հանգիստ ա պետք։ Արդանա ինձ կտանչեր, լավ, ես սենյակում կլինեմ, բուշքուրիերից մեկ են խնդրեք, թող ինձ կանչեն, լավ։ Լավ, բժիշկ։ Այո, լսում եմ ասում։ Կներեք, ամեն ինչ կարգին է։ Այո, ամեն ինչ կարգին է։ Իսկ երեխան։ Գիտեք, ես մենք ամեն ինչ արեցինք, որպեսզի կարողանանք երկուսի կյանքներ փրկել, բայց… Դեռ երիտասարդ եմ, երեխաներ կունենան, կարևորը մով կյանքն է։ Դուք մի անեմ ստացի, ամեն ինչ նորմալ կլինի, լավ։ Ես ինչ եմ ասելու, ես ես ոնց եմ ասելու, ախր ամեն ինչ ենքան լավ էր ընդանում։ Ինչ-որ բանա է ընդտիկին։ Չոտ կուզեք։ Թողեք ինձ, թողեք։ Երեխան մահացած ծնվել։ Դու չես լսում, ինչ եմ ասում։ Իմացա։ Ու տենց հանգիստ, հա։ Լիլա, հիմա կարևորը Արմանն է։ Ինչ ես խոսում, դու շատ լավ գիտես, որ այդ լուրը Արմանին կսպանի։ Լիլա, Արմանը ջահել է, նրա կյանքը դեռ առջևում է, երեխաներ կունենա, հիմա կարևորը Արմանն է, բարձրանա մոտը։
Երեխաս։ Մամ։ Մամ, ես ինձ արդեն լավ եմ զգում, ասա թող բերեն տղայիս։ Մամ։ Մամ, ասա թող բերեն տղայիս, սա խնդրում եմ։ Մամ։ Մամ, ես ուզում եմ գրկել իմ տղային, խնդրում եմ, ասա թող բերեն։ Ես ավել ամբուզ միշեր։ Ինչ է աղել։ Ես ուզում է իմանայի Մարիամը ոնց ա։ Ինչ վիճակի մեջ ա։ Ես ամեն ինչ հաշվի է առել բացի մի բանից, որ Մարիամը հղի ա։ Ու երբ որ լակոտ ընգավ հիվանդանոց, ես տղեկին խնդրել էի, որ Մարիամի հետ կապված ինչ նորությունը լինի ինձ ասել։ Ես շատ լավ հասկանում էի, որ ինքը իրան վատ կզգա, ինչքան էլ հոգնել էր, զզվել էր ու ուզում էր փախնել այդ տղուց մեկը, բայց ես պետք է մտածեի, որ ինքը հղի է, ու ես պետք է մի քիչ սպասեի, մինչև այդ երեխան ծնվեր նոր, բայց ամեն առավոտ Արտակի գերեզման գնալուց ես ինձ մեղավոր էի զգում, որ այդ տղեն շնչում այն օդը, որ խլել է անգիրոջիցս, ու այդ անարդարությունը նենց արեց, որ ես չկարացի սպասեմ, ու դրա համար էլ տարեցի։ Ես չէի կարա սպասեի, Գոր։ Ինչ ես իմ արդարանը, ինչ է եղել։ Մարիամի երեխան է ծնվել գիշերը։ Հիմա ինչ, նեղվում ես, որ հերը այդ վիճակում է եղել ու երեխան ծնվել է, հա։ Նեղվում ես, որ Մարիամի կողքին չի եղել, ինչ ա քո ուզածը։ 100 անգամ մտածել ես, դու ինքդ ես որոշել այդ ամեն ինչը։ Մարիամին ժամանակի չուտ են հիվանդանոց տարելու, ու երեխան մահացած է ծնվել, Գոր։ Երևի ասել են, որ Արմանին հիվանդանոց են տարել, ինքն էլ վատացել է։ Ես ամեն ինչի վրա կարող եմ ասեմ, Գոր, թեկուզ ինքը սիմ իմ սկզբունքների, բայց մի բան կա, որ չեմ կարողանում թաղեմ, այդ խիղճը սա։ Ու ամեն անգամ ես դրանից խոսում եմ ու ուզում եմ նորից կարողանամ, միևնույնն է, չի ստացվում, չեմ կարողանում։ Բժիշկ, իսկ երբ կկարողանաք այլել։ Հավատացեք, ես հիմա ոչինչ չեմ կարող ասել, խնդիրները իրականում շատ են, նման դեպքերից հետո կոմայից շատ ավելի ուշ են դուրս գալիս, երբեմն դուրս չեն գալիս ընդհանրապես, այնպես որ կարող ենք հաստատել, որ հիմա մեծ դրական տեղաշարժում ենք։ Ոչ խոսումը, ոչ քայլում է դրա դրականը ո՞ն է, Բժիշկ։ Որ ապրում է ու կապրի, մնացածը ժամանակի ընթացքում կկարգավորվի, կբուժվի, վստահ եք, մենք ամեն բան անելու ենք լավ լինելու։
ոնց հատ ես քս։ Ինչ կոստյում է լուզում ես Հակի։ Մեկ աչկերի տարտայտությունը չի փոխվելու։ Թքած։ Մակարյանի մոտ քեզ ուս կպայես, հանկարծ չտաքանաս։ Ընդհանրապես քեզ քիչ մեղադրի։ Մեկ այնս միշտ թվալու է, որ այդ երեխա։ Լավ, Էրիկա, վերջ դուր։ Ամեն ինչ կլինի նենց, ոնց որ պետք է լինի դա։ Ամեն ինչ, որ քո գծածով պետք է լինի։ Ու ամեն ինչ չես կյանքում, որ կարելի է վերահսկել։ Պետք է քեզ ծանոթացնեի ընդհանուր իրավիճակին, բայց այդ աշխատողները կարեն։ Ես չեմ կարողանա։ Չնախատեսված գործեր են բացվել։ Ինչ-որ խնդիրներ կան։ Չէ։ Դե ուրեմն ավելի լավ։ Մարիամ ջան, Մարիամ սպասիրելի, են չեմ կարողանում հայլել։ Մարիամ դե կանգնիր էլի, Մարիամ ջան կանգնիր, չես լսում։ Մարիամ ջան, ջանիդ մեռնեմ, ցավդ տանեմ, արի տուն գնանք, սիրունով, ես չեմ ուզում տուն։ Մամ, ես չեմ ուզում ապրել, ամեն ինչ վերջացավ։ Հասկանում ես, ես չեմ ուզում ապրել։ Միասը, Մարիամ ջան, այդպիսի բաներ միասը, խնդրում եմ, ցավը տանեմ։ Միասը։ Արման ջան, Մարիամը լավ չեր զգում իրան, բայց կգա։ Ես չթողեցի, որ գյուղից գա հասնի։ Կարծում եմ, դու էլ նույնը կանեիր։ Ասացի, այդքան երկար ճանապարհ ավելի լավա չգաս։ Եվ վերջապես Մարիամին ասացի, որ Արմանը շուտով կլավանա, կքայլի ու… Կտեսնես ամեն ինչ լավ կլինի, դու կքայլես, կխոսես, բժիշկը ասեց, որ այս ամեն ինչը շատ շուտ կանցնի, լսում ես, հավատա, ամեն ինչ լավ կլինի, Արման ջան։
Ինչ ես եկել։ Դա կլնի հետ գնաս։ Բայց Արման էստեղ չի։ Մենք եկել ենք դու էստեղ անելիք չունես։ Ես Արմանի մոտ եմ եկել։ Արմանի մոտ հիմա մարդ չեն տողնում։ Ոչինչ, ես կսպասեմ։ Շուտով էստեղ ոստիկանությունն արինելու, նրանք փորձելու են պարզել ով ասա սրա հեղինակը, ու ես չեմ ուզնա, որ դու էստեղ լինես։ Լևոն, ճանապարհիր նրանց։ Բայց ինչու եք այդպես խոսում։ Դուք շատ լավ գիտեք, որ մի շաբաթ առաջ Մարիամը ինչ ցավ ու սարսափների միջով է անցել։ Դիտին Լիդա, ես չեմ ուզում ձեր աղջկան իմ տղայի կողքին տեսնել։ Իր ամուսնու կողքին։ Շուտով Արմանին տանում եմ երկրից, ու իրանք էլ իրար չեն հանդիպի։ Մի ստիպեք ուժ գործադրել։ Հեռու գնացեք։ Ես չեմ կարող գնալ Արմանին մենակ թողնել։ Մարդ ուղարկի թող Մարիամին բերեն։ Մարիամը պիտի կողքին լինի։ Չես լսում ինձ։ Լիլի, հիմա ժամանակը չի։ Բավական չի, դու որոշումները կայացնես, հա՞։ Մարդկանց կյանքի հետ ես խաղում։ Ասում եմ գնա Մարիամին բեր։ Ոչինչ, Մարիամ ջան, այ Արմանը, որ իրեն ավելի լավ կզգա, է ժամանակ էլ կգնանք, կտեսնենք իրեն։ Գոնը մի անգամ գրկեն երեխայիս։ Մամ, ինչ ինձ թույլ չտվեցին տեսնել նրան։ Ամեն ինչ կտա է, որ գոնը մեկ անգամ գրկեն։ Մարիամ ջան, ցավը տանեմ, ուժեղ եղիր, անցածն անցած է, էլ ետ չես բերի։ Ցավն ուիշտը մարդու համար են, ուժեղ եղիր։ Ես չտեսա նրան։ Մարիամ, այ կտեսնես երեխան, որ ծնվի, մենք էստեղից շատ հեռու կգնանք։ Ինչի՞։ Այդպես եմ ուզում, ուզում եմ, որ նոր կյանք սկսենք, ես ու դու, մենակ ես ու դու։ Արման, Հմ? Խնդրում եմ ասա, ով էր կրակել քեզ վրա։ Մոռացի։ Չեմ կարող մոռանալ։ Մոռացի, Մարիամ, դա հիմա այդքան էլ կարևոր չի։ Ուզում եմ, որ գյուղում մնաս, ես այդպես ինձ ավելի ապահով կզգամ։ Ես խոսք եմ տալիս քեզ, երեխան ծնվի, մենք շատ հեռու կգնանք, նոր կյանք կսկսենք ու երջանիկ կլինենք, հավատում ես։ Շփեց։ Վերջ, գնում ենք։ Գնանք։ Ես քեզ բանի խնդրել։ Լիլա, հետո, հետո, հիմա տուն ենք գնում։ Մարիամ։ Բարև ձեզ։ Բարև։ Ես իմ բժշկին եմ խնդրում։ Անունը կասեք։ Չգիտեմ, չեմ հիշում։ Ոչինչ, խնդիր չկա, մեր հիվանդանոցում ընդամենը երկու բժիշկ կան, եկեք ինձ հետ։ Դոկտոր ձեզ։ Դեկան չեք։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես իմ բժշկին եմ խնդրում։ Մենք ենք, այստեղ ուրիշ բժիշկներ չկան։ Չէ, իմ ուրիշ բժիշկ էր։ Մեր ծննդատանը։ Հա։
ուրիշ բժիշկ չկա, ի՞նչ խնդիրներ ունեք։ Ասեք։ Ես ամսի 10-ին այստեղ երեխա եմ ունեցել գիշեր ու… Լավ չեք, թե երեխան ավատ։ Իմ երեխան մահացած է ծնվել։ Ես ուզում եմ իմանալ պատճառը, ինձ ցույց չտվեցին, որ ես տեսնեմ իմ երեխան։ Ես ուղղակի ուզում եմ իմանալ ինչու եմ երեխանն այդպես ծնվել։ Ոս պասեք, մի ոպե, այստեղ նստեք, մի ոպե, մեկ ոպե։ Արման, ես հիմա գիտեմ, որ դու լսում ես ինձ։ Ես խոստանում եմ քեզ, որ այդ լակոտին ոտերի տակ մորթելու եմ։ Ես համոզված եմ, որ այդ երկու կրակոսն էլ Դավիթի ձեռի գործն է։ Ու սա էլ իր սարկածն է։ Երթվում եմ, ոտերի տակ մատաղ եմ անելու դրան, դու կտենաս։ Դու հիմա գիտեմ, սպասում ես, որ գինետ երբ գալու, բայց այդ աղջիկը ես տուն ոչ չի դնելու, որովհետև այն մարդը, ով բիծա թողնում իմ անվան վրա, չի կարող իմ տանը լինել։ Դու ինքդ ես իմ նման մտածում, որովհետև քրոջը չներեցիր, ուրեմն կնոջդ էլ չես ների, ու համոզված եմ, որ դու հավանություն կտաս իմ որոշածին։ Ես արգելել եմ, որ նա ոտ դնի ես տուն, ու հիմա ժամանակն է, որ դու, Արման, իմանաս ճշմարտությունը։ Քո Մարիամը փախել է Դավիթի հետ այն օրը, երբ դու Գերմանիայում անալիզ էիր տալիս։ Դու ստեղ չէիր ու ամբողջ օրը զանգահարում էիր նրան, բայց չէիր գտնում։ Նրանք մի ամբողջ օր միասին անցկացրին ու հետ եկան մենակ նրա համար, որ մահացավ Մարիամի հայրը։ Եթե հիմա մտքով հետ գնաս, կհիշես ու կհասկանաս։ Դրանից հետո եկար դու ու ես ենթադրում եմ, որ Մարիամը իմացավ հիվանդությանդ մասին ու հետ եկավ, երևի վախեցավ։ Ես հետո եմ իմացել ճշմարտությունը։ Այն ժամանակ չէի կարող քեզ ասել այդ մասին ու զսպում էի ինձ, բայց հիմա վերջն է։ Ես հասկանում եմ, որ այս պայմաններում, այս վիճակում քեզ հարմար չէ այդ մասին ասել, բայց ես համոզված եմ, որ դու էլ, եթե իմանայիր, նրան դուրս կշպրտեիր դնից։ Ամեն ինչ դուրս էր եկել իր սահմաններից։ Այն աշճան, որ այդ լակոտը համարձակվել էր գալ մեր տուն այդ աղջկա հետևից։ Ես տեսել եմ այն Արմանին, որ պատրաստ էր տնից դուրս շպրտել իր քրոջը։ Ես ճանաչում եմ այն Արմանին, որ սպանեց այն լակոտին, որը համարձակվել էր բից թողել իր տան վրա։ Ու ես կարող եմ վստահ լինել տղես, որ դու իմ հետ ես, ու երբեք չես հանդուրժի ու թույլ չես տա, որ այդ աղջկա ոտը լինի մեր տանը։ Իսկ երեխան, Արման, դու պետքա պինդ լինես, պինդ լինես, որովհետև երեխան մահացած է ծնվել։ Պինդեղի տղես, պինդեղի, ես քո հետ եմ, ու միշտ իմացի, որ դավաճաններին շան նման սատկացնում են։ Ես քո կողքին եմ, պինդեղի տղես։ Նորմալ է։ Ամսի 10-ին գրանցվել է ծննդաբերության մեկ դեպք։ Մարինե Առաքելյան ունեցել է մեկ որդի տղա։ Առանց խնդիրներ ունենալու երեխան դուրս է գրվել հիվանդանոցից։ Ես հիշում եմ, ինձ հետ պալատում մի կին կար, երեխային էր կերակրում։ Ամսի 10-ին մենք այստեղ չենք եղել, հերթապահել է ուրիշ բժիշկ։ Ով։ Ես պետք է հետը խոսեմ, խնդրում եմ, ինձ ճիշտ հասկացեք, ես չեմ ուզում ոչ մեկին մեղադրել, ես ուղղակի ուզում եմ իմանալ, ինչի եմ երեխան մահացած ծնվել։ Ճիշտ է, երկու օր ուրիշ բժիշկ է հերթապահել, քաղաքից էր, մի քանի օր աշխատեց ու գնաց, պայմանները դուրը չեկան, դու գիտես այդտեղ դժվար հանդել անել էլ։ Ինձ գիշերն էին բերել ու ես շատ վատ էի,
ժամանակը չէր, բայց ես զգում եմ, որ երեխան ծնվում է։ Հետո ասացին, որ պետք է վիրահատեն, ու ես էլ ոչ մի բան չեմ հիշում, իսկ երբ արթնացա, արդեն ասացին, որ գտնենք։ Մակարյանը արդեն հարկ չի համարում հետս խոսա որպես գործընկեր, խաղը վերջացել է։ Ինքը շատ լավ էլ հասկանում է, թե ով է իր տղուն է դուրս գցել։ Ես էլ սպասում եմ, որ ասի։ Կարող է ինքն էլ ուրիշ պլաններ ունի։ Իրավիճակը սկսում է քայլեր թելադրել։ Մեր ամեն քայլը պետք է մտածված լինի գոր։ Ալո։ Ես պետք է տեսնեմ քեզ։ Որտեղ ես։ Ես գալիս եմ քաղաք։ Դու պետք է ինձ օգնես։ Ո՞ւր ես հասել, Մարիամ։ Ասա, որ կօգնես։ Երբ կհասնես։ Մարիամը Երևանում է, պետք է հետ ուղարկենք։ Չէ, բայց նայեք տանը չմոտենա, ու տեսեք ուր է գնում։ Լավ։ Ինչ-որ քո երեխա հետ եղել է սարսափելի է, բայց… Չէ, Դավիթ, դու ոչ մի բան չգիտես, իմ երեխան չի մահացել, ես չեմ գժվել, գոնե դու պետք ինձ լսես ու հավատաս, խնդրում եմ, Դավիթ… Դժվար հավատալ, ժամանակ է պետք… Չէ, չէ, դու ոչ մի բան չես հասկանում, ես հենց նոր ծննդատանն եմ, այնտեղ անգամ իմ անունը չկա գրված, ոչ մի բան չգիտի, բժիշկը չկա ու ոչ մեկ չգիտի, թե որտեղ այն երեխան։ Դավիթ, ես չեմ կարող բացատրել, բայց ես զգում եմ իմ երեխան ողջ է, ու ես իրան պետք է գտնեմ, հասկանում ես, դու պետք է ինձ հավատաս, այն ինչ որ կատարվել է Արմանի հետ, ես… Դու ես Սարը։ Դու ես Սարը։ Ես պետք է հասկանայի, դու ու քո վրեժը, իմ երեխան… Ուր ես գնում։ Գյուղ։ Գյուղ բա… Մարածը ցույց չի տալիս մտնեմ Արմանի մոտ։ Իսկ երեխան, ասում ես, որ… Ես ինքս կանեմ։ Դու ինչ պետք անես, ու ինչ ես ուզում անես, հետո ինչից ենթադրեցիր, որ… Ես զգում եմ, Դավիթ, հասկանում ես, ես զգում եմ, իմ երեխան ողջ է, ես գիտեմ, ես իրան կգտնեմ։ Մարիամ, վարվում ես, լավ չես։ Մարիամ, Մարիամ… Դերևս հղի, դուք հանդիպել եք Դավիթ Գրիգորյանին, շանտաժի եք ենթարկել նրան ու գումար պահանջել։ Ես Դավիթին… Ես երբեք նրանից ոչինչ չեմ պահանջել, ինչի համար պետք է շանտաժի ենթարկեի։ Այդ դեպքում պատասխանեք իմ հարցին, եթե կարող եք։
Ինչի համար է հղի կինը ամուսնուց գաղտնի, հանդիպում իր նախկին սիրեկանի հետ, գուցե և ոչ նախկին. Խնդրում եմ, հարցը փոխեք։ Ես չեմ հնչեցրել հարց, որը կապ չունենա այս գործի հետ։ Իմ պաշտպանյալ իրեն վատ է զգում, խնդրում եմ ընդմիջել դատական միստը։ Հարգելի դատավոր, մեր Մեղադրյալը իրեն անընդհատ վատ է զգում, մենք եթե շարունակ ընդմիջենք դատը, այս դատը երբեք չի ավարտվի։ Մեղադրյալ, պատասխանեք հարցին։ Ինչու էիք հանդիպում Դավիթ Գրիգորյանի հետ։ Խնդրում եի, որ օգնի ինձ։ Խնդրում, թե պահանջում։ Ես Դավիթից ոչ մի բան չեմ պահանջել, կար մի պահ, երբ ես ուզում եմ… Կար մի պահ, երբ ես ուզում եմ փախնել տնից, որովհետև այդտեղ արդեն անհնար էր ապրելու, ես խնդրում եի Դավիթին, որ օգնի։ Դուք պահանջում էիք, իսկ նա մերժում է։ Ես կրկնում եմ, ես երբեք Դավիթից ոչինչ չեմ պահանջել։ Ես միևնույնը մեկնելու եմ, եթե անգամ չօգնես։ Մարիամ, հանգստացի։ Մենք կորոշենք ու կանենք ամեն ինչ, ինչ որ դու ես ուզում։ Ես պատրաստ եմ ամեն ինչ անեմ քո համար։ Անկամեն, որ դու ուրիշի երեխային ես ունենալու, չնայած նրան, որ ամբողջ կյանքս երազել եմ, որ պետք է մերը ունենանք, իմ ու քոնը։ Միևնույնն է, ինձ չի խանգարում։ Ես պատրաստ եմ ամեն ինչ անել քո համար, մենակ դու լավ լինես ու հանգիստ։ Ես երբեք չեմ դադարել քեզ սիրել։ Ես էլ։ Ձեր հանդիպումները շարունակվում էին երկար ժամանակ։ Մենք մի քանի անգամ ենք հանդիպել։ Իսկ ինչ ստիպեց ձեզ հրաժարվել փախուստից։ Արմանը փոխվել էր։ Նա հոգեր տանում իմ մասին ու բացի այդ հիվանդ էր։ Ես չէի կարող նրան թողնել։ Դուք դարձյալ ստում եք։ Ես չեմ խափում։ Թույլ տվեք ներկայացնել մի փաստաթուղթ։ Որը կապացուցի իմ ասացները։ Ամիսներ առաջ Մարիամ Ավանեսյանը սպառնացել և շանտաժի է ենթարկել Դավիթ Գրիգորյանին։ Ճիշտ ամսաթիվը նշված է այս փաստաթղթում։ Այստեղ կան նաև բժշկի և հիվանդանոցի ստորագրությունները, որը ապացուցում է, որ այս փաստաթուղթը կեղծ չէ։ Խնդրեմ։ Հարգելի պաշտպան, խնդրում եմ ծանոթացեք այս նյութի հետ։ Ամիսներ առաջ Մարիամ Ավանեսյանը թեստ է հանձնել իր դեռ չծնված որդու հայրությունը որոշելու համար։ Կարծում եմ բոլորիդ համար պարզ է, թե ինչու է կինը նման քայլի դիմում, իսկ թեստի պատասխանը դրված է ձեր սեղանին, ձեր առջև, հարգելի դատավոր։ Սկզբից ինձ էլ թվաց, որ Մարիամը այդ վիճակում է, դրա համար այտենց բաներ խոսում։ Բայց իրան իսկականից այդ հիվանդանոցում չեն գրանցել։ Բժիշկն էլ անհետացել է ու գլխավոր բժիշկը չի կարողանում գտնի։ Լավ, մի ոպե, ինչ ես խոսում, այսինքն ինչ ա ստացվում, երեխան ուր ա։ Չգիտեմ գոր, բայց ամեն ինչ շատ տարօրինակ ա։ Այդ երկու բուժքույրներից մեկը չկա։ Այն մյուսն էլ անհետացել ա, ինչ որ իբր Եգիպտոս ա գնացել, բայց մինչև այդ ոչ մեկին ոչ մի բան չի ասել, վերջին օրով եկել ասել ու անհետացել ա։ Բայց երեխային ուր են տարել։ Ո՞վ է տարել կամ ինչի համար։ Այդքան միամիտ ես գոր։ Լսի, միամիտ չեմ, ինձ չի, որ Մակարյանի անունը մտկովս չի անցնում։ Ուղղակի Մակարյանը ինչի պիտի տենց բան անի, իրա թոռնա չէ։ Դե հենց էտա իրա թոռնա, ուզում է իրա մոտ պայի ու ամեն ինչ անի, որ Մարիամին չտա։ Էն Արմանն էլի վիճակի չի չէ, որոշում ներկայացնի։ Հա, բայց Մարատը չէր կարա իմանար, որ այս օրերին Արմանը այդ վիճակում է լինելու։ Գոր, խնդրում եմ էլի մի հատ Իրենի հետ խոսա, ինքը ոնց էլ լինի Մարատի շրջապատում մարդիկ կունենա։ Մեզ հիմա ցանկացած տեղեկություն կարա շատ մեծ օգուտ տա։ Ես էլ չեմ ուզում Մարիամին այս վիճակում մենակ թողամ։ Լավ, դավ, մի բան կանեմ, բարձր։
պետք է հասկանալ, թե ինչ են արել երեխու հետ, եթե Մակարյանը կապ ունես ամեն ինչի հետ։ Մակարյանը ամեն ինչի ընդունակ է։ Եթե չեմ կասում։ Այս փաստաթուղթը ապացուցում է, որ Արման Մակարյանը երեխայի հայրը չէ։ Թեստը բացասական է, որ ապացույցն է այն բանի, որ Արման Մակարյանը 99.9% ճշտությամբ երեխայի հայրը չէ։ Երեխայի հայրը Դավիթ Գրիգորյանն է։ Իմանալով այդ մասին, Մարիամը որոշում է փախչել։ Շանտաժի է ենթարկում Դավիթ Գրիգորյանին, ստիպում է, որ օգնի իրեն, բայց այդ ընթացքում Դավիթ Գրիգորյանը դառնում է Մակարյանի գործընկերը և նրա համար բոլորովին ձեռնտու չէր տերություն անել Մարիամին և նրա երեխային։ Պարզ է, Դավիթը չէր ուզում, որ այդ պատմությունը ջրի երես դուրս գա։ Ես չգիտեի, որ երեխան Դավիթին նա։ Ես չգիտեի, ես երդվում եմ, եթե ես իմանայի, ես անմիջապես բոլորին կասեի, ես ոչ մի վարկյան չէի սպասին, ես ոչ ինչ չգիտեի, դուք ոչ մի բան չգիտեք իմ կյանքի մասին, դուք չեք ապրել իմ կյանքում։ Ռություն, ջուր բերեք։ Նստի ես է հասնում ա։ Լավ, ես գոնը չասեց ինչ ասելու։ Չէ, չասեց, բայց ասեց, որ կարևոր բան է։ Խոսամ։ Արի նստենք, Դավիթ։ Չէ, ես ժամանակ չունեմ նստելու։ Մարիամը գիշերը երկու անգամ վատացել է, մայրը շտապօգնություն է զանգել, այնպես որ ինչ ասում ես հիմա ասա, ու արա։ Այդ երեխին իսկականից մահացել է։ Երեխին Մարատի մոտ է։ Իսկ ավելի կոնկրետ։ Չգիտեմ ու ոչ բոլորը գիտեն, բայց որ երեխային ծննդատանից տարել են, դա հաստատ է։ Բայց մի կարևոր բան կա։ Ինչ։ Ասա էլ Երենու ու առանց նախաբանների։ Մարատի իմացել է, որ այդ երեխեն իր թոռը չի։ Այսինքն ո՞նց իր թոռը չի։ Այդ երեխին Արմանի չի, դրա համար էլ Մարատը երեխուն… Մի լոպե, բայց ինձ Անուշը ասաց, որ Մարիամը թեստը հանձնել ու Արմանի երեխին է, դրա համար է Մարիամը վերադարձել ամուսնու մոտ։ Ինքը ստուգվել է, Իրեն, ինչ ես խոսում։ Դավիթ, այդ արդյունքները կեղծել են։ Մարատը միշտ էլ իմացել է քո Մարիամի հանդիպումների մասին, ուղղակի ինքը իրականությունը չի բացահայտել, որպեսզի Մարիամեն իր կողքը պահի, մինչև երեխայի ծնվելը։ Որ ախպորպես հիմա ինձ հանգիստ։ Ինչպես եմ ասում, ուրեմն։ Չգիտեմ։ Մակարյանի մոտ չգնաս։ Ա ինչ։ Ինչ անեմ, սպասեմ, էլի սպասեմ, որ երեխուս ընդհանրապես չգտա։ Գոր հասկանում ես, էդ իմ երեխան է։ Իմ։ Չեմ կարող ես երեխա ունենամ ուտենց։ Մի հատ հանգստացի ու սարու դա։ Ես ինչ եմ ասում քեզ։ Քո երեխան Մակարյանի ձեռքերում է, ու ինքը կորցնելու ոչ մի բան չունի։ Ինքը շատ ավելի կարևոր զենք ունի քո դեմ։ Դե ուզում ես քո երեխուի տնից վարվի, ոնց որ դու ես վարվել իր երեխուի հետ։ Ուշադիր ինձ լսի, եթե ուզում ես, քո երեխուն գտնենք, մեզ պետքա ժամանակ շահել, ինքը հիմա քո հետ գործընկերը խաղում, դու էլ պիտի շարունակես իր այդ գործընկեր խաղալ, այնքան ժամանակ, մինչև այդ երեխուն գտնենք, հասկացի՞։
Մարիամ, ինձ Դավիթն է ուղարկել։ Ինչ։ Խնդրել է գնաս այն տուն, որտեղ որ միշտ հանդիպում էիք։ Երբ։ Հիմա։ Բայց դրա մասին ոչ ոք չպետք է իմանա։ Տղայիս ա գտել։ Չգիտեմ։ Ստեվ ջան, Արմանը քնած է։ Չէ, պապան տարավ։ Այսինքն, ուր տարավ։ Բժիշկի մոտ ոնց որ։ Բայց ինձ ոչինչ չի ասել։ Դե, չգիտեմ, մամ։ Հիշիր ասածները, սուստեղից դուրս չգաս։ Լավ, բայց ո՞ր եք գնում։ Երանը որոշ կասկածներ ունի։ Ես էլ գամ խոստանում, հանգիստ կպա։ Խոստացիր, որստեղից դուրս չզգա։ Ու հիշիր, որ երեխեն Մակարյանի մոտ է։ Հիշում ես, չէ՞։ Հա։ Հնացիք։ Հաստատ գիտես, որ հենց այդ բժիշկն է։ Հա, ասաց ծնողների տունն է։ Շատ արագ։ Մարիամ։ Հանգիստ։ Եկել ես երեխուդ հետևից, հիմա կանեսեն, ինչ որ ասեմ, դու չես հասցեն ես սենյակից մի քայլ անգամ ավելանես, լակոտը տել չի լինի, ոչ էլ են լիր։ Քեզ համար արդեն ամեն ինչ պարզ է, նրանք երկուսն էլ իմ մոտ են։ Ես քեզ կմորթեմ, Արա, գիտես միշտ սենց ա լինելու, դե խպի։ Հա ում ես սպասում, ասա թո խպի, թե կես տմոպտին գնեմ ոտերի տակ, խնդրեմ աղաչեմ, որ չխպես։ Մենակ ես ու դու ենք, խպիտող վերջեն այս ամեն ինչը, ես եմ քո թշնամին, Մարիամի ու երեխու հետ գործում ես։ Ուրեմն դու այնքան ոչնչությունս, որ կարաս երեխու վրա զենք բարձրացնես։ Չլեծում եմ ինչ բացատրում, սխալ եմ ասում, հա սխալ եմ ասում, ինձ խփի, ուզում ես մեկի արունով հանգստանաս, ինձ խփի, իրանց հետ գործում ես։ Նայ, քեզ թվում ա, թե դու այնքան ես մեծացել, որ հարցերը կարաս այս ձևով լուծես։ Ինչի՞, ձեզ թվում ա, մենակ դու կարաք հարց լուծեք։ Դու այնքան փոքր մարդուկ ես, որ եթե ես ուզեի, մի ռոպեի քո տան մեջ քեզ քնած կսպանեի, ու դու չէիր հասցնի հասկանալ ինչ կատարվեց, բայց ես ուզում էի վայելեի պահը, դու հիմա Արմանի ոտերի տակ դիսատկես, հետո լակոտը, հետո նրա մերը, որ ես իմ տանիքի վրից մաքրեմ այդ խայտառակությունը։ Հա, մոռացա ասեմ, հետո էլ մորդ կուարկենք մոտդ, որ ընկերության քո բաժնեմասը ժառանգորդ չունենա, հետ էլ փոքր նյուանսը։ Սատկացրու դրան։
Դեռ ոչ մեկին չի հաջողվել ապրել Մակարյան անվան վրա բիծ թողնելուց հետո։ Ընկերոջդ հիշեիր, գոնե դու հետևից չգնայիր։ Թող ես էլ դաս լինի մյուսներին, որ հեռու մնան իմ ընտանիքից։ Հեռու մնան իմ ընտանիքից։ Գնա, գնա ու սպասի Լակոտիտ ու Լակոտիտ մորը։ Դու են մարդն ես, որ ընկածին ես խփում։ Դու ինքան վախկոտ ես, որ մարդուն կապում ես նոր ես ծեցում։ Դու բարս ճակատ կրիվ չեսա։ Լացում էր, իրներեն խոսում, բայց չէի լսում, ինչ էր ասում։ Անընդհատ ասում էր, արագ քշի, արագ։ Հետո իջավ շենքի մոտ ու վազեց, չասելեցի մանրն էլ վերադարձնել։ Վերջին օրերին է իմացել, որ երեխան իր երեխան է, ու ամեն ինչ արել է նրան գտնելու համար։ Դուք տեղյակ եք եղել Մարիամի և Դավիթի հանդիպումներից։ Իհարկե տեղյակ եմ եղել։ Դավիթը ամեն ինչ անում էր Մարիամին օգնելու համար։ Եթե Դավիթ իմանար, որ երեխան իր երեխան է, կարիք չէր լինի շանտաժի ու սպառնալիքի։ Երեխային կվերցներ սիրով ու կպահեր։ Իսկ ինչ վերաբերվում է Մարիամին, Մարիամը չէր կարող Դավիթին սպանել։ Դա անհնարին է։ Այնուհետև ես չեմ հավատում։ Ես այլևս հարցեր չունեմ։ Ընդմիջում 20 րոպե։ Անհնար է ինչ-որ բան անել։ Հանգստացի Մարիամ, մենք մի բան կմտածենք։ Ես ամեն ինչ կանեմ, որ դատական նիստը տեղափոխվի մեկ այլ օր։ Ամեն ինչ իմ դեմ է։ Չէ, այդպես չի։ Մենք մի բան կգտնենք, որը քեզ կօգնի։ Խնդրում եմ, Մարիամ, վստահի։ Իմ երեխան Դավիթին։ Մարիամ, խնդրում եմ, Մարիամ, հիմա շատ կարևոր է, որ դու հանդարտություն պաշտպանես։ Ինձ կդատապարտեն, ու երեխաս։ Չէ, Մարիամ, քեզ չեն դատապարտի, ես ինչ-որ բան կգտնեմ, ես անպայման կգտնեմ, քեզ չեն դատապարտի, խնդրում եմ, վստահի։ Thank you.
գործընկերներ էինք։ Դրանով ամեն ինչ ասված է։ Մենք մեծ գործ էինք ձեռնարկել։ Արոն Մակարյան, դուք գիտեիք, որ ձեր գործընկերը ձեր հարսի սիրեկանն է և երեխայի հայրը։ Բնականաբար ոչ։ Եթե իմանայի, կարծում եմ, քայլերս այլ կլինեին։ Ես հարցեր չունեմ։ Պարոն Մակարյան, դուք ինչ վստահեցնում եք, որ չեք իմացել Դավիթի ու Մարիամի մասին։ Մինչդեռ Դավիթի ընկերները, որ ներկա են դահլիճում, վստահեցնում են, որ ձեր և Դավիթի միջև թշնամանք է եղել, և որ դուք ժամանակ եք տվել Դավիթին երկրից հեռանալու։ Ծիծաղելի է պատկերացնել, որ ես կարող էի թշնամանք ունենալ մի երիտասարդ տղայի հանդեպ։ Սոտա ասում։ Սաղ մորացար, ատեն շուտ։ Լռություն։ Դուք վստահեցնում եք, որ խնդիրներ չեք ունեցել Դավիթ Գրիգորյանի հետ, և չեք իմացել, որ Դավիթն ու Մարիամը հանդիպել են մինչև ամուսնանալ։ Մինչև ամուսնանալը այլ խնդիր է։ Ոչ մի կապ չունեին փաստի հետ, որ Մարիամը երեխա է բերել Դավիթի համար։ Կարծում եմ տարբերությունը հասկանալի է։ Ես չէի կարող իմանալ և հանդուրժել այդ աղջկան իմ տանը։ Դու հանդուրժել ես ինձ, որ հետո գողանաս իմ երեխային։ Ես գիտեմ, այդ դու ես փոխել անալիզների պատասխանները։ Դու գողացել ես իմ երեխային, դու ես սպանել Դավիթին։ Հանգիստ, Մարիամ։ Շարունակ ես։ Ճանապարհին եմ, ասա։ Վստահես, որ գտել ես։ Մենք արդեն մի անգամ սխալվել ենք։ Լավ։ Պարոն դատավոր, ես ժամանակ եմ խնդրում։ Իսկ ես կարծում եմ ավելացնելու ոչինչ չկա։ Ես կարևոր վկայի եմ սպասում։ Երբ նոր ինֆորմացիա ունենամ, որ նա կարող է ներկա գտնվել դահլիճում, անմիջապես ձեզ կտեղեկացնեմ։ Լավ, մեկ ժամ ընդմիջում։ Ամեն ինչ նորմալ է, պարոն Մակարյան։ Ես դատը ոչ մի կապ չունի, ոչ էլ դատի ելքը։ Ես ու դու իրար այդ խնդիր ունենք, ու այդ խնդիրը լուծել ա պետք։ Ես քեզ հետ ոչ մի խնդիր չունեմ։ Ճիշտ է, դու իմ հետ ոչ մի խնդիր չունես, այդ ես քո հետ խնդիր ունեմ։ Այս պատմությունը դեռ չի ավարտվել, ամեն ինչ նոր ա սկսվում։ Բացատրելու ժամանակը չի, ես զանգում եմ մոտիկ մարդու խնդրանքով, իմ անունը պետք չի, որ իմանաս։ Մոտիկ մարդու խնդրանքով զանգել ես, որ ինչ անեմ, ուզածդ ինչ է։ Դավիթի մորմոտ գնա։ Ինչ։ Պաշտպանությունը նախապես միջնորդել էր չհայտարարված վկայի մասին։ Ներս հրավիրեք Ինգա Մակարյանին։
Բարև ինքը։ Բարև ձեզ։ Ձեզ լավ եք զգում։ Ես լավ եմ։ Ինգան, այստեղ է եկել օդանավակայանից։ Նա 11 ամիս եղել է արտասահմանում և բուժվել արտասահմանյան տարբեր կլինիկաներում։ Հավես դե ինչ կապ ունի այս գործի հետ։ Կապ ունի, որովհետև պատյունը, որի պատճառով Ինգան հայտնվել է այս վիճակում, կապ ունի նաև իր եղբոր ներկայիս վիճակի հետ։ Արմանը հիմա գտնում է շատ ծանր վիճակում։ Նրա ստացած մարմնական վնասվածքների պատճառով նա կորցրել է շարժվելու և խոսելու ունակությունը։ Ինգա, Ինգա, մեր հեռախոսային զրույցների ժամանակ դուք նշում էիք, որ… Ես կասեմ։ Երբ մեքենան պայթեց, ես ընկերս ու նրա ընկերը, Ռոբը, ով հիմա դահլիճում ներկա է, քաղաքից դուրս էին գնում։ Ընտանիքիս անդամները դեմ էին իմ ու Արտակի հարաբերություններին ու չգիտեին, որ այդ օրը ես մեքենայի մեջ եմ լինելու։ Արտակը մահացավ, իսկ Ռոբը կուրացավ։ Երբ մի ամիս առաջ ստորգետնի ավտոկայանատեղի ու Արմանին ծածացին, բոլորը վստահ էին, որ դա Դավիթի վրեժն է։ Ներողություն, բոլորը վստահ էին, թե դա ապացուցված փաստ է։ Ես ամեն օր մամայի հետ հեռախոսով խոսում էի, ու մաման էլ էր ասում, որ… Ուրեմն եկեք պարզ խոսենք, դա ընդամենը երկու կնոջ խոսակցություն է, ոչ թե արգումենտ դատարանում ներկայացնելու համար։ Ես ինքս էլ վստահ եմ, որ դա Դավիթի վրեժն էր։ Իսկ Մարատ Մակարյանը ոչ չէր կարող թողնել այն մարդուն, ով կհամարձակվեր ձեռք բարձրացնել իր որդու վրա։ Բացի այդ, Դավիթը չէր կարող անպատիժ թողնել Արտակի մահը։ Ցանկացած մարդ կարող է գալ այստեղ և էմոցիոնալ պատմություններ պատմել, կապել այս երեք պատմություններն իրար անհետությունը։ Դեր հնարավորություն կունենաք վկային հարցեր տալու, իսկ հիմա նստեք ընտրեմ։ Շարունակեք։ Հայտ է, որ սպանությունը կատարվել է վեճի ժամանակ։ Գուցե և ոչ պլանավորված։ Ես չեմ պնդում, որ Մարիամ Ավանեսյանը հատուկ ծրագրել է իր սիրեկանի և իր երեխայի հոր սպանությունը։ Բայց վերելով իմ փաստերը, ես կարող եմ ասել, որ Մարիամ Ավանեսյանը ամուսնանալուց հետո շարունակել է իր սիրային կապը Դավիթի հետ։ Մարիամը հղիացել է և խնդրել է Գրիգորյանի, որ օգնի իրեն։ Իսկ այդ ժամանակ Գրիգորյանը Մակարյանի գործընկերն էր դարձել և նրան ձեռնտու չէր տեր կանգնել ոչ Մարիամին, ոչ երեխային։ Բերելով այս փաստարկները, ես կարող եմ հանգիստ ասել, որ Մարիամ Ավանեսյանը մեղավոր է։ Իհարկե, չպետք է մոռանալ, որ հենց հիվանդանոցում գողացել են նրա երեխային, նորածին երեխային, և միջև հիմա այդ երեխան գտնված չէ։ Գուցե հենց դա էլ եղել է պատճառը, որ Մարիամը գնացել է Դավիթի մոտ, որ իր երեխային ետ պահանջի։ Ես կորած եմ, էլ երբեք չեմ տեսնի երեխայիս։ Ես Դավիթի մայրն եմ։ Ողջ դատավարության ընթացքում ես ոչ մի անգամ չեմ եկել դատարանի դահլիճ, որովհետև կյանքը ինձ սովորեցրել է չհավատալ արդարության գոյությանը։
Ես կորցրել եմ իմ միակ զավակին։ Ու կյանքն ինձ համար ունի այնքան արժեք, որքան այստեղ ձեր կայացրած որոշումը։ Այլևս ոչինչ չի մեղմացնի իմ Վիշնու կորուստը, նույնիսկ այն, թե քանի տարի ճաղերի հետևում կանցկացնի իմ տղային սպանողը։ Բայց ես չեմ ուզում և չեմ կարող թույլ տալ, որ մեղադրեն ու դատապարտեն անմեղ մարդուն։ Այս դռների հետևում կա մի մարդ, որը ներկա է եղել իմ տղայի սպանությանը։ Շարունակեք, տիկին։ Ներեցեք, բայց ես այլևս ասելիք չունեմ։ Հարգելի դատավոր, խնդրում եմ թույլատրեք ներս գալ հաջորդ վկային։ Հարգելի դատարան, Արմանը Մարատ Մակարյանի որդին է։ Հանգիստ։ Չի սպանել Դավիթ Գրիգորյանին։ Հայրսը սպանել։ Դավիթին։ Մարիամ, չես ուզում գրկել երեխայիդ։
Քո երեխան է մայրը։ Քո տղան է։ Չէ։ Հիմա քեզ համար շատ դժվար է հավատալ, բայց ո՞նց հնարավոր։ Մարիամ, դու ինքդ էիր ասում, որ երեխան ողջ է։ Հիմա ինչի՞ չես հավատում։ Քո տղան է, Մարիամ, ամսի 10-ին ծնված։ Գրկիր ու կզգաս, որ քոնն է։ Արման, դու արեցիր այն, ինչը գուցե ես չկարողանայի անել։ Բայց ուզում եմ, որ իմանաս, այս երեխան բոլորիս համար լույս բերեց։ Ու մենք միասին ուզում ենք քեզ հետ գալ, եթե դու դեմ չես։